Սիրելի հայրենակիցներ, սրբազան հայր, հոգևոր դասի հարգելի ներկայացուցիչներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Ըստ էության ավարտվում է Գերմանիայի Դաշնային Հանրապետություն իմայցը և ամփոփելով պիտի ասեմ, որ այն համարում եմ արդյունավետ, շատ արդյունավետ և բաց խոսակցություն ունեցանք Գերմանիայի Դաշնային կանցլերի հետ, Գերմանիայի Դաշնային Հանրապետության նախագահի հետ և այսի հիմնական նպատակը նա էր, որ մենք փորձենք ավելի լավ հասկանալ մեր գերմանացի գործընկերների հայացքը և ընկալումը Հայաստանի Հանրապետության և փորձենք մեր հերթին ավելի հասկանալի և ընկալելի դարձնենք մեր դիրքորոշումները մի շարք հարցերի վերաբերյալ։ Ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ շատ ջերմ տպավորություններով եմ վերադառնալու և շատ բարեկամական մտնորդում է անցել բոլոր հանդիպումները, այդ թվում Բունդեսթագում ունեցած հանդիպումը, այդ թվում այսօր առավոտյան այստեղ Բունդեսթագի Գերմանիա Հարավային Կովկաս բարեկամական խմբի հետ հանդիպումը, նաև քիչ առաջ գործարար համայնքի ներկայացուցիչների հետ շատ ջերմ հանդիպում ունեցանք, նաև երեք Գերմանիայի արտաքին հարաբերությունների խորհրդում, դա հրապարակային հանդիպում է եղել, եթե առիթ ունեցել եք հետևելու, կարծում եմ նույնպես շատ կարևոր հանդիպում էր։ Ընդհանուր առմամբ պիտի ասեմ, որ չեմ ուզի հետևություններ անել վաղաժամ, բայց մի բան ակնհայտ է, երբ որ մենք հետևում ենք Լաչինի միջանցքի շրջափակումից հետո տեղի ունեցած իրադարձություններին, Եվրոպական խորհրդարանի բանաձևերին, նաև մի շարք միջազգային հանրության մեր գործընկերների հայտարարություններին, որոշակի ընկալման փոփոխություն կա մեր տեսակետների, մեր դիրքորոշումների, մեր խնդիրների նկատմամբ, նաև մեր երկրի ընկալումը Եվրամիության շրջանում էականորեն փոխվել է, դա պետք է ասել, և դա կապված է կոնկրետ փաստերի հետ։ Ես այս ընթացքում առիթ ունեցա ասելու նաև, որ արևելյան գործընկերության երկրների գնահատման ինդեքսում Հայաստանը 5 ուղություններով բացարձակ առաջատարն է արևելյան գործընկերության երկրների շրջանում, և այդ 5 ոլորտներն են անկախ դատական համակարգը, ընտրությունները, հավաքների ազատությունը, կոռուպցիայի դեմ պայքարը, խոսքի ազատությունը, որը գիտեք, որ եվրոպական երկրների համար դրանք շատ կարևոր հանգամանքներ են, որոնք հիմք են ընդունվում երկրի հետ հարաբերություններ հաստատելու համար։ Գերմանիայի հետ երկկողմ հարաբերությունների համատեքստում մենք շատ կարևոր նորություն ունեցանք անցած տարի, երբ Գերմանիան Հայաստանին կրկին ընդգրկեց երկկողմ հարաբերությունների տնտեսական միջազգային զարգացման այդ ցուցակում երկրների, ինչը նշանակում է, որ ըստ էության դա ինքնին նշան է գերմանացի ներդրողների համար, որ Հայաստանը մի ուղություն է, որով կարելի է հետաքրքրվել։ Տնտեսական առումով գիտեք, որ 2022 թվականը վերջին 15 տարիների համար բացառիկ հաջող տարի է եղել, և 12.5% տնտեսական աճ ենք ապահովել։ Նաև պիտի ասեմ, որ 2022 թվականի դեկտեմբերի արդյունքներով 2018 թվականի մայիսից այս կողմ Հայաստանի Հանրապետությունում շուրջ 156,000 նոր աշխատատեղ է բացվել և բարձացել են, միջին անվանական աշխատավարձն է բարձացել, բյուջեի եկամուտներն են էականորեն ավելացել, նաև մենք ընդարձակ կապիտալ ծախսեր ենք անում, բայց իհարկե մեր պրոբլեմները խորը և համապարքափակ պրոբլեմները կապված են անվտանգային միջավայրի հետ։
Եվ ցավոք ես չեմ կարող ասել, որ մենք այսօր մեր երկրի անվտանգությունը երաշխավորել ենք ընդհակառակը, առավելևս այս պայմաններում, երբ աշխարհքաղաքական երկրաշարժեր են տեղի ունենում և փլուզումներ են տեղի ունենում, այս պայմաններում մենք գտնվում ենք շատ վտանգավոր միջավայրում, և բայց մյուս կողմից էլ մենք ունենք նաև պատկերացում, թե ինչ է պետք անել անվտանգային այս միջավայրը կառավարելու առումով։ Խաղաղության օրակարգը շատ կարևոր է մեզ համար, մենք հասկանում ենք, որ դա հեշտ պատմություն չի, մենք հասկանում ենք, որ այդտեղ կան բազմաթիվ ռիսկեր, մենք հասկանում ենք, որ խաղաղություն ասվածը միայն մեզնից չէ կախված, մեր ցանկանալը շատ քիչ է, պետք է մյուսներն էլ ցանկանան, մյուսներն էլ ցանկանում են, բայց մյուսների ցանկացած խաղաղությունը մեր ցանկացած խաղաղության հետ չի համընկնում, և դիվանագիտական գործընթացի ամբողջ նպատակը և իմաստը պետք է լինի, որ դա տեղի ունենա։ Ընդհանուր առմամբ պետք է ասեմ, որ մենք իսկապես շատ դժվար և վտանգավոր մի ժամանակաշրջանում ենք գտնվում, և մեզնից պահանջվում է առավել լագույն լրջություն ու ճկունություն, որպեսզի մենք առկա մարտահրավերները հաղթահարենք։ Էլ եմ ասում, մենք տնտեսական խորը խնդիրներ չունենք և չենք ունենա, մենք ներքին անվտանգության և ժողովրդավարության առումով խնդիրներ չունենք և չենք ունենա, ժողովուրդը ինչպես ունի, այնպես էլ շարունակելու է ունենալ իր ընտրությամբ և քվեարկությամբ կայացնելու որոշումներ։ Մեր խնդիրները արտաքին են, մեր խնդիրները կապված են արտաքին միջավայրի և անվտանգության հետ, և մենք այս մտահոգություններն ենք, որ առաջին հերթին միջազգային հարթակներում կիսում ենք, և այս պայմաններում մենք էլ եմ ասում լավ լուր չունենք, բայց վատ միջավայրում լավ լուրն այն է, որ Հայաստանի և տարածաշրջանի վրա որոշակի միջազգային ուշադրություն է կենտրոնացած, և այդ ուշադրությունը մենք պիտի կարողանանք ծառայեցնել տարածաշրջանում երկարատև լուծումներ և խաղաղություն ունենալու նպատակին։ Ինչով է սա լավ լուր, որովհետև Ուկրաինայի իրադարձությունների մեկնարկից ի վեր գրեթե ըստ էության ողջ միջազգային ուշադրությունը կենտրոնացած էր, և շարունակում է մեծ մասամբ կենտրոնացած լինել ուշադրության Ուկրաինայի վրա, բայց նաև այս այցի արդյունքներով պիտի ասեմ, որ Հայաստանը նույնպես որպես ուշադրության, միջազգային ուշադրության կետ տեղ ունի միջազգային քարտեզում, Լեռնային Ղարաբաղը տեղ ունի միջազգային ուշադրության քարտեզում, ինչը այս պայմաններում չափազանց կարևոր է հետագա պրոցեսների զարգացման համար։ Եվ ըստ կրկին մեկ անգամ ուզում եմ ընդգծել, որ ուրախ եմ ձեզ տեսնելու համար, շնորհակալ եմ այս հանդիպմանը գալու համար, և հաճույքով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին։ Համեցեք։ Գերմանայոց կենտրոնական խորհրդի վարչին անդամ Սամվել Ուլուկյան։ Պարոն Փաշինյան, ես ցանկանայի ծագրային դրույթ կարդալ, ուրեմն պաշտպանել Արցախի Հանրապետության ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման առանց սահմանափակումների, պայքարել լղիմ տարածքի դեօկուպացիայի համար, հակամարտությունը կարգավորել Արցախի կարգավիճակի վերջնական հստակեցման տեսքով, առաջնորդելով անջատում հանուն փրկության սկզբունքով։ Սա քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի դրույթներից է։ Եվ այսպես երեք պարոն Շոլցի հետ հանդիպման ընթացքում պարոն Շոլցը հայտարարեց, որ պաշտպանում է Ադրբեջանի և Հայաստանի տարածքային ամբողջականությունը և Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Այսինքն, սա շատ ողջունելի էր պարոն Շոլցի կողմից, և շնորհակալություն ենք հայտնում այս հայտարարության համար, բայց շատ տարօրինակ էր, որ դուք վարչապետ, Հայաստանի Հանրապետության վարչապետ, խոսեցիք Արցախի իրավունքների մասին։ Այստեղ կա մի հակասություն ձեր
նախադրական ծրագրի հետ եւ ընդհանրապես ձեր քաղաքական թիմը, որը միշտ օգտագործում է իրավունքներ եւ չի օգտագործում այս սկզբունքը, միջազգային իրավունքը, որ կա ազգերի ինքնորոշման իրավունքը։ Նաեւ ստեղ կա մի, որ դուք հայտարարեցիք արևմուտքի եւ որոշ երկրների ճնշումը, որ նշաձողը պետք է իջեսվի, եւ այստեղ մենք տեսնում ենք Բունդեսկանցլերի հայտարարությունից, որ այդպիսի բան պաստորեն Գերմանիայի Դաշնության Բունդեսկանցլերի կողմից, որը համարվում է Միսկի խմբի համանախագահներից, եւ նաեւ Ֆրանսիայի Սենատի բանաձևի մեջ խոսում ենք նորոշման իրավունքի մասին։ Սա կարևորագույն սկզբունքներից է, որը պետք է պաշտպանվի։ Այո, մենք ձեր կառավարման ժամանակ, դուք մոտ 5 տարի արդեն կառավարում եք, պարոն Փաշինյան, եւ պետք է նշենք, որ արձանագրենք ցավոք սրտի, այս վերջին տարիները մենք ունենք կորուստներ, թե տարածքային, թե մարդկային, արերի պատերազմ եղավ, որը 4000-ից մենք մեր զինվորներին կորցրեցինք։ Դուք հայտարարեցիք, որ դուք համարում եք պատասխանատուն եք եւ մեղավորն եք, հետո հայտարարեցիք, եւ դրանից հետո դուք պատրաստական եղաք նորից ընտրության գնալ, ընտրվեցիք, եւ այս դրույթներով, որը ես նշեցի, բայց ցավոք սրտի ամբողջ հակառակ ձևով է գնում։ Եվ ցավոք սրտի այս 2 տարի պատերազմից հետո մենք ունենք նորից նույն կորուստներ, թե տարածքային, թե մարդկային, որ ավելի ցավալի է մեզ համար, բոլորիս համար։ Միջով երբ պետք է շարունակվի սա, պարոն Փաշինյան, դուք չեք տեսնում, գներեք, ես ցուտ մարդկային ձևով ասեմ, որ ինչ-որ չի ստացվում, այսինքն արտաքին թե մարտահրավերները, թե մեր այդ անվտանգության համակարգը, եւ իրոք Հայաստան այսօր կանգնած է լուրջ խնդրի առջև, եւ չեք ցանկանում իրոք, որ դուք հայտարարեք, նույնպես հիմա պատասխանատու եք, վերցնեք այդ պատասխանատվությունը ձեզ վրա, եւ այդ քայլին դիմեք, որը, չգիտեմ, դուք պետքա որոշեք, արդյոք ինչի՞ եք։ Դե չգիտեմ, պարոն Փաշինյան, գիտեք ինչ կա, եթե տեսնում ենք, որ տարիների ընթացքում դա մենք գնալով խորանում ենք մեր խնդիրները, եւ անվտանգության համակարգը ամբողջությամբ փլուզված է, եւ դուք, այսինքն, եթե մեկի մոտ չի ստացվում, մենք դերում ենք արձանագրենք խնդիրը ավելանում է, եւ ունենք լրջագույն խնդիրը, որը կանգնած է, եւ ձեր կառավարման ժամանակը դա փաստ է, եւ իշ եւ միջև երբ պետք է դա շարունակվի, եւ դրա համար հարցում եմ, արդյոք չեք գտնում, որ դուք ինչ-որ պետք է իրոք վերցնեք այդ պատասխանատվությունը, պատասխանատվություն վերցնելը, որ միայն պատասխանատու ասելով չենք ավարտում, այսինքն պետք է վերցնենք պատասխանատվություն ձեզ վրա։ Շնորհակալություն։ Այն, որ ես այսօր ձեր դիմաց նստած եմ, դա նշանակում է, որ ես ինձ վրա կրում եմ պատասխանատվությունը, եւ այն, ինչ որ ես հիմա անում եմ, դա պատասխանատվության արտահայտություն է։ Այն, ինչ որ դուք ասում եք եւ մեջբերում եք ձեր թվարկած տարբեր դետալների մեջ, իրականում ոչ մի հակասություն չկա։ Խնդիրն այն է, թե մենք ինչ հերթականությամբ պիտի այդ ամենը դասավորենք, որովհետեւ մենք շատ դեպքերում, գիտեք, հնչում են, այո, ես համաձայն եմ, հնչել են շատ պոզիտիվ հայտարարություններ, եւ հույս ունեմ, որ կշարունակեն հնչել պոզիտիվ հայտարարություններ, մենք պետք է գնահատենք դրանք ինչ են նշանակում գործնականում, եւ ինչ են նախկինում նշանակել գործնականում, այսօր ինչ են նշանակում գործնականում, եւ վաղը ինչ են նշանակելու գործնականում։ Եվ գիտեք, երբ որ հենց այդ պատասխանատվությունից է գալիս նաեւ, որ իշխանությունը, պատասխանատու իշխանությունը պետք է ի վիճակի լինի գնահատել իրադրությունները, այդ թվում նաև փոփոխվող իրադրությունները, եւ քաղաքականությունների մեջ շտկումներ անել ըստ իրադարձությունների, որտեւ եթե հիմա մենք ձև անենք, թե ապրում ենք նույն աշխարհում, որում ապրում էինք, ասենք, մի տարի 20 օր առաջ, մենք ինքներս մեզ խափած կլինենք։ Եվ եթե մենք ասենք, որ մենք անկախ նրանից ինչ է փոխվել աշխարհում, մենք տենց կներեք արտահայտությանս, մեր ձին ենք քշելու, կարող ենք դա անել, բայց դա ինչ հետևանքների կբերի այս սրասուրջ, այս կետում, որ գալիս է իրական պատասխանատվությունը։
Շատ լավ, մենք խոսում ենք հայտարարությունների մասին, մենք խոսում ենք այո Արցախի, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության մասին եւ դա կարծում եմ այսօր ամենակարևորն է, ամենակարևորն է։ Որտեւ այսօր իրավունքի եւ անվտանգության պաշտպանությունը մեր ժողովրդի, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ամենակարևորն է եւ ես համարում եմ, որ այն քաղաքականությունը, որ մենք այսօր վարում ենք, դա ճիշտ քաղաքականություն է, եւ այն պոզիտիվ արտահայտությունները, որոնք մենք կարող ենք տեսնել, այդ թվում այդ քաղաքականության արդյունք է։ Իսկ մնացած մասով, տեսեք, պատասխանատվության մասով, ինձ մի անգամ խորհրդանում էլ հարց տվեցին վերջերս ընդդիմության ներկայացուցիչները, ասում են, չեք պատրաստվում հրաժարական տալ։ Բայց կներեք, Հայաստանի ոչ մի ղեկավար այնքան հրաժարական չի տվել, ինչքան ես։ Ոչ չեմ կարող ամեն շաբաթ հրաժարական տամ։ Տվել եմ հրաժարական, արտահերտ ընտրություններ են եղել, ընտրություններ եղել են ազատ, արդար, ժողովրդավարական, դա իմ գնահատականը չի, դա համաշխարհային հանրության գնահատականն է, եւ ես ժողովուրդը որոշել է, որ ես այս պատասխանատվությունը պիտի կրեմ։ Ես ժողովրդի իմ ուսերին դրած պատասխանատվությունը, ինչքան էլ ծանր լինի, ինչքան էլ ծնկներս ծալվելիս լինեն, ես այդ պատասխանատվությունը չեմ թողի, որովհետև դուք հիմա այսօրվա մասին եք ասում, իսկ գիտեք դրանից հետո ինչ կլինի։ Իսկ դրանից հետո եկողի պատասխանատուն ով է, որ երբ որ ես իմ պատասխանատվությունը թողեմ, ես ասեմ վերջ, ժողովուրդ ջան, ավարտվեց, ես պայն ես էլ պատասխանատու չեմ, դրանից հետո ինչ արնելու, դրա պատասխանատվությունը իմ ում վրա է, էլի իմ վրա է։ Եվ ես իմ առաքելությունը տեսնում եմ նրա մեջ, որ Հայաստանի Հանրապետությունը լինի խաղաղ, զարգացած պետություն, զարգացած եւ խաղաղ տարածաշրջանում, որովհետեւ մենք խոսում ենք անվտանգության համակարգերի մասին։ Իսկ ինչի՞ չենք ասում, որ մեր անվտանգության համակարգերը մեզ դավաճանել են։ Մենք կարող ա պարզվի, որ մենք հենվել ենք փուչիկ անվտանգային գործոնների վրա։ Կարող ա պարզվի, որ մենք ինքներս մեզ ենք խաբել, կամ կարող ա պարզվի, որ ուրիշներն են մեզ խաբել, մենք էլ մեզ համոզել ենք, որ չէ, մենք էլ չենք մեզ խաբում, ուրիշներն էլ մեզ չեն խաբում։ Բայց հետևանքների մասին, որ խոսում ենք, այո, ճիշտ եք, կա հետևանքներ, կա հետևանքներ, այդ հետևանքները առաջին հերթին ես գիտեմ եւ ես եմ իմ մաշկի վրա զգում ամենօրյա։ Բացի մեր երկրորդը, առաջինը, չառաջինը մեր նահատակներն են եւ նրանց ընտանիքները, լավ, երկրորդն էլ, երրորդն է, չորրորդը իրանցից հետո ես եմ զգում։ Հետևանքների մասին խոսում ենք, իսկ պատճառների մասին ուզում ենք խոսենք, թե չէ։ Ես կարծում եմ, որ այսօրվա խոսակցությունը պատճառների մասին է։ Եվ մենք խորը պիտի գնանք եւ տեսնենք, ինչ ա տեղի ունեցել մեր բանակում։ Այն ժամանակ, երբ որ մենք հոտնկայս կենացներ էինք խմում, ինչ ա տեղի ունեցել մեր արտաքին քաղաքականության մեջ, ինչքանով է Հայաստանի Հանրապետությունը եղել եւ ինչքանով է կա որպես ինքնիշխան պետություն։ Ընդհանրապես ինքնիշխանությունն ու անկախությունը մեզ համար արժեք է, թե արժեք չի։ Այն, որ շատ բան լավ չի եւ շատ բան վատ է, դա այնքան ակնհայտ փաստ է, որ հերքել հնարավոր չի եւ իմաստ էլ չունի։ Ինչքանով է դա հետևանք հենց մեր վարած քաղաքականության։ Գիտեք, դրա մասին բազմիցս խոսել եմ, չեմ ուզում եւս մեկ անգամ խոսել։ Այո, եւ մեր պատասխանատվությունն է, եւ մենք իմ պատասխանատվությունն է, եւ ես շարունակում եմ կրել այդ պատասխանատվությունը։ Ամեն դեպս տեսեք, Հայաստան ժողովրդավարական երկիրը եւ բոլոր քաղաքական ուժերը հնարավորություն ունեն գալ կանգնել, ասել՝ «Գիտեք ինչ, ժողովուրդ, այս իշխանությունը ես ասխալանում, ես ասխալանում, ես ասխալանում, ես ասխալանում, ես ասխալանում»։ Դավաճանը, վատն է, էս այնա։ Մենք առաջարկում ենք սա։ Եվ ժողովուրդը հնարավորություն ունի որոշելու, եւ ժողովուրդը որոշել է։ Այստեղ խնդիրը իմ մեջ չի, իմ անձի մեջ չի, մեր կառավարության մեջ չի։
este խնդիրը ժողովրդի որոշմանը հավատարի մնալու մեջը։ Որովհետև եթե դուք անձամբ դուք մեկին մանդատ եք տալիս, հետո այդ մանդատը հետ չեք վերցնում, ու այդ մեկը, այդ մանդատը մեկը շպրտում է փողոցում ու փախնում, դրավից ավելի մեծ դավաճանություն չի կարող լինել։ 2008 թվականի ներողություն, 2018 թվականի ներողություն, 2020 թվականի նոյեմբերի 9-ին բան էին անում, մարդիկ գնացել էին այդ հայտնի իրադարձություններից հետո օդանավակայանի բաներն էին, այդ թռիչքուղիներն էին գրավում, ներխուժում, տենց իրանք իրանց ներշնչել էին, որ ես Հայաստանից պետք է փորձեմ, կամ էլ իրանք հույս ունեին, որ ես Հայաստանից պետք է փախնեմ։ Բայց գոնե իմ քաղաքական կենսագրության ընթացքում ես ապացուցել եմ, որ ես փախնող չեմ, եւ ինձ տրված պատասխանատվությունը կրելու եմ մինչև վերջ։ Բայց ո՞րն է այդ պատասխանատվությունը։ Հայաստանը որպես խաղաղ եւ զարգացող երկիր, պետություն ժառանգել հաջորդ կառավարությանը եւ հաջորդ սերնդին։ Իսկ ներողություն այդ դետալներին, ես գիտեք ինչի չանդրադարձա, որովհետև դուք մեջբերումներից, որ միտեղ կանգնեիք եւ հարցը դրա վրա ձևակերպեիք, ես հենց կոնկրետ դրան կանդրադառնայի, բայց դուք վերջում շատ լայն ընդհանրացումներ արեցիք, դրա համար ես կոնկրետ նախադասություններին չանդրադարձա եւ ընդհանրական ձևակերպումներ արա։ Շատ լավ։ Դե թող ապացուցի։ Դե թող ապացուցի։ Այ ամենա կներեք, ամենակարևոր կետին հասանք։ Այ ամենակարևոր կետը դա է։ Ինչ է ասում եւ ինչ է անում։ Այստեղ է, որ միջազգային հանրությունը պետք է կատարի իր արբիտրի դերը։ Եթե ինչ է ասում, ասում է Լեռնային Ղարաբաղի հայությունը ոչ մի խնդրեմ չունի։ Իրանց բոլոր իրավունքները կարող են լինել պաշտպանված, իրանք ոչ մի խնդիր չունեն։ Հաջորդ պահին թող ապացուցի, հաջորդ պահին ինչ է անում։ Գազը կտրում է, հոսանքը կտրում է, ճանապարհը փակում է, մարդկանց սովի է մատնում։ Եվ այստեղ է, որ միջազգային հանրությունը պետք է գնահատի, այդ ասածները անկեղծ են, թե անկեղծ չեն։ Ես կներեք, որոշ հայտարարություններ կարծում եմ, նաև այո, պիտի Ադրբեջանի քաղաքականության արձագանքը լինեն միջազգային հանրության կողմից։ Եվ այն, ինչ որ դուք մեջբերում էիք, այ հենց կոնկրետ սրա մասին է, ինչը հենց նոր ես ձեզ ասեցի։ Որովհետև ես համաձայն չեմ դրա հետ։ Ես համաձայն չեմ, որովհետև 30 տարի դրա մասին հայտարարելով մենք ասել ենք ոչ մի բանի։ Ես համաձայն, Ժողովուրդ ջան, այնքան հեշտ կլներ, որ ասում են, այս սենց ասա, եթե ասելով լներ, հենց հիմա մտնենք ուղիղ եթեր իրար հետ, դուք ասեք ես ինչ ասեմ, ես ուղիղ եթերում ասեմ, սպասենք այդ բանի տարածման ժամանակն անցնի, դուրս գանք փողոց եւ տեսնենք այն իրականությունը, որի մասին հայտարարել ենք։ Իսկ իրականում ի՞նչ է այսօր պարզվում։ Ի՞նչ է պարզվել։ Այսօր պարզվում է, որ Ղարաբաղի հարցի ձեր ասած այդ բուրըն բանը խոսույթը ընդամենը Հայաստանում իշխանություն պահելու եւ իշխանության առևտրի թեմա է եղել։ Եվ ոչ միայն Հայաստանի համար, Հայաստանը կանտրոլի տակ պահելու լծակ է եղել։ Ես ասում եմ, եկեք բովանդակությունների մեջ խորանանք։ Ալիևը էլի ասում է, ամփոփելով, որպեսզի երկխոսության մեջ չմտնենք եւ մյուս մեր ներկաներին էլ հնարավորություն տանք, ասում է, շատ լավ, ասում է թող ապացուցի, ասում է մի բան ապացուցում է հակառակը, եւ
Այսպես շարունակելու դեպքում բնականաբար կստանա միջազգային արձագանք։ Նախ շնորհակալ եմ, պարոն հարգելի վարչապետ, նման հնարավորության համար։ Միջև բուն հարցի սանցնելու ուղղակի ես թեմայով մի հատ փոքրիկ կոմենտ անեմ, որ հայերը, որոնք հեռու են ապրում Հայաստանից, շատ հեշտ է խոսել, թող պայքարեն Ադրբեջանի դեմ, Թուրքիայի դեմ, ստեղ տակ տեղից, հանգիստ տեղից, անվտանգ տեղից շատ հեշտ է խոսել, բայց Հայաստանում մարդիկ անընդհատ պատերազմի վտանգի տակ են ապրում, և ես ուղղակի ողջունում ու հաջողություն եմ ցանկանում խաղաղության հաստատելու այս ճանապարհին, ինձ կարծիքով Հայաստանում ապրող հայերին օր առաջ հարկավոր է այս խաղաղությունը սահմանների բացել է, և հասկանում եմ դուք շատ ծանր բեռ եք ձեր վրա վերցրել, բայց իրոք շատ մեծ հաջողություն եմ ձեզ ցանկանում, սա ուղղակի մի փոքր կոմենտ իմ կողմից։ Հարցս վերաբերվում է նաուցի փոքր հուզված եմ 1998 թվականից Հայաստանի և Գերմանիայի Սաքսոնիա Անհալտի երկրամասի մշակույթի նախարարությունների միջև կնքվել է համաձայնագիր, մշակութային համաձայնագիր, և այդ համաձայնագրի հիման վրա Մարտին Լյութերի անվան Հալևի թմբերքամարսարանում բացվել է հայագիտության կենտրոն, Մեսրոպ կենտրոնը։ Այս տարի լրանում է այդ համաձայնագրի 25 տարին, ինչպես նաև կենտրոնի հիմնադրման 25 տարին։ Նշեմ, որ այդ հայագիտության կենտրոնը ամբողջ Գերմանիայում միակ կենտրոնն է հայագիտության, դա ոչ միայն հայոց լեզվի ուսումնասիրման կենտրոն է, այլև մշակութային կենտրոն է, և մեծ ավանդ ունի հայերենը, հայկական մշակույթը Գերմանիայում տարածելու հարցում։ Տիկին պրոֆեսոր Արմենուհի Դրոստ Աբգարյանի թոշակի անցնելուց հետո ցավոք կենտրոնի ճակատագիրը արկախված է մնացել, որովհետև հայագիտության պրոֆեսուրը այլևս չունենք մենք ըստ էության։ Ուզում եմ իմանալ, արդյոք Հայաստանի Հանրապետությունը ինչ որ ծրագրեր ունի հայագիտությունը և հայկական մշակույթը ինչ որ ձևով Գերմանիայում տարածելու, խրախուսելու, նպաստելու համար, որտեղ ըստ էության կենտրոնը կարելի ասել չի գործում իր ամբողջ ծավալով Տիկին Աբգարյանի թոշակի անցնելուց հետո։ Շնորհակալ եմ հարցի համար։ Տեսեք, մենք գիտության ֆինանսավորումը էականորեն բարձրացրել ենք, և գիտության ֆինանսավորման մեխանիզմներն ենք փոխել, այդ թվում մենք կոնկրետ գիտական ծրագրերի համար գրանտներ ենք տալիս։ Ես հիմա չեմ կարող շատ վստահ պնդել, թե արդյոք օրինակ հայագիտությունը մտնում է այդ թեմաների մեջ, որոնք այս նոր մեխանիզմով ֆինանսավորվում են, բայց ես կարծում եմ, ինչքան հիշում եմ, մտնում է նաև։ Եվ հիմա, երբ որ դուք ասում եք, ես մտածում եմ, թե ոնց կարող ենք աջակցել այս խնդրի լուծմանը, մենք կարող ենք խնդրել, որ ովքեր են աշխատում են հայագիտության կենտրոնում, կամ ինչ որ գիտական ծրագիր ներկայացվի մեր գիտության պետական ֆինանսավորման շրջանակներում, մեր հաստատած չափանիշների շրջանակներում, և իմիջիայլոց նաև մենք եվրոպական հարթակների հետ համագործակցություն կա, և եթե հնարավոր կլինի այդ շրջանակում գրանտ հատկացնել, այդ իրականացնենք, եթե պրոբլեմը այլ բնույթի է, գուցե մտածենք, թե ինչպես կարող ենք այդ պրոբլեմը լուծել։ Իմիջիայլոց գերմանացի ենթադրում եմ, որ գերմանացի գիտնականներն էլ այդ ոլորտում կարող են դիմել և Հայաստանի կառավարությունից ստանալ ֆինանսավորում, որպեսզի այստեղ նոր պրոֆեսորներ ունենանք, որպեսզի կենտրոնը շարունակի գոյություն ունենալ։ Ես հիմա շատ վստահ չեմ իմ պատասխաններում, որովհետև թեման սպեցիֆիկա ունի, մի քիչ մասնագիտական է, բայց ամեն դեպքում ի գիտություն ընդունենք նաև մեր պատվիրակության անդամներից ներկային, չէ՞, այստեղ ինձ թվում է գիտության կոմիտեի հետ պետքա նաև նախարարության հետ, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի քննարկենք և տեսնենք։ Հիմա եթե օրինակ կարողանանք հնարավորինս արագ արձագանք է։ Պարոն Փաշինյան, Տիկին Դրոստ Աբգարյանը հենց հիմա այստեղ է, եթե թույլ կտաք մի փոխանցեմ, գուցե ինքը ավելի կոնկրետ։
Nachbarun Varshapet Barigalust Germaniaum Arten Sapaymanavurvats harts cher piti asem ints amarele anakankal vor ais harts yekav shnorakalutyun harts iharke voch mian kentronn e al nayev hayagitutyan ambionn e aisinkn kentronn kits hayagitutyan ambionin yev harts yev menk piti asem vor nayev verchin tarinerin yev hima irapes stanum enk gitutyan nakhararutyunits konkret tsrak դերի համար ֆինանսավորում։ Միայն իմ թոշակյանցներից հետո մարդ չկա, որ այդ պաստորեն դիմի այդ ծրագրերի համար, դա կարող է միայն անել որևէ ամբիոնի պրոֆեսոր եւ հարցն այն է, թե Հայաստանը իսկապես հնարավորություն կունենա, կարծեմ 200 000 եվրո արժի տարեկան պրոֆեսորա ֆինանսավորել, որովհետեւ համալսարանը պատրաստ է, սակայն պատրաստ է ամբիոն բացել, բայց ոչ իր միջոցներով, այլ pastoren այլ միջոցներով։ Մենք այդ մասին նաև պարոն Դեսպանի հետ ենք խոսել եւ միշտ ուզեցել ենք, որ դա գերմանական կառավարությունն անի եւ ոչ Հայաստանից, Հայաստանի հիմա շատ ավելի այլ կարիքներ ունի։ Այդ հարցը այդ է հիմա, բայց եթե կարող եմ ես ճիշտ ասած կամենայի նաև մի երկու այլ որպես հայագիտության պրոֆեսոր երևի հայագիտության ոչ ուղիղ վերաբերող հարց անդրադառնալով ձեր հաղորդմանը երեկվա ձեր հանդիպումների մասին գերմանական իշխանությունների հետ, ինձ կհետաքրքրեր իմանալ այդ լույսի ներքո դուք ինչպես եք գնահատում շանսերը առաջին պետք է որն է լինելու խաղաղության գինը, դուք բոլորս իհարկե կամենում ենք խաղաղություն, որն է լինելու ձեր տպավորությունը այս խոսակցություններից այդ խաղաղության գինը, արդյոք ինչ վիճակ պետք է լինի Լաչինի ավտոխճուղում, ես գիտակցաբար եմ ավտոխճուղի ասում ոչ միջանց, եւ հենց Լաչինի դեպքում պետք է ասեմ Լաչինի դեպքն է, որ պետք է ասել միջանց, ահա։ Եվ երրորդն էլ, թե արդյոք այդ անջատում հանուն փրկության ռազմավարությունը շանսեր ունի, թե ոչ։ Այդ է կլիներ իմ կարճարցը։ Գիտեք, ես ըստ էության նոր անդրադարձակիչ առաջ դրա մասին, որովհետև երբ որ մենք ասում ենք մեր միջավայրում ասվում է անջատում հանուն փրկության, որն է Ադրբեջանի արձագանքը։ Իրենք ասում են, այդ ինչ փրկության մասին եք խոսում, ինչից պիտի փրկվեն, ով պիտի փրկվի, ոչ մի փրկության կարիք չկա, բոլոր հայերը կարող են Լեռնային Ղարաբաղում ապրել, բարգավաճել, զարգանալ եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եվ սրան արձագանքը, որ չէ, չենք ուզում, որ հայերը Ղարաբաղում ապրեն եւ այլն, մի քիչ ադեկվատ չի լինի, հասկանում եք։ Շատ նա ասում ենք ապացուցեք։ Հիմա Ադրբեջանը ստեյության դա է ապացուցում, բայց ապացուցումա ոնց։ Լաչինի միջանցքը շրջափակելով սովի մատնելով, էլեկտրաէներգիան եւ գազը կտրելով, մյուս կողմից էլ միջազգային հանրությանը ասելով, որ Լաչինի միջանցքը փակ չի։ Եվ տեղի ունենում այլ բան, իմիջայլոց մենք սա չենք գնահատում, բայց սա էլ է շատ կարևոր նրբություն։ Դե մենք հայտարարում ենք, ասում ենք Լաչինի միջանցքը փակ է, Ադրբեջանն ասում է, չէ, ինչ եք ասում, փակ չի։ Մենք ասում ենք փակ է, ինքը ասում է փակ չի։ Այս խեղճ միջազգային հանրությունը չգիտի հիմա որոշ դեպքերում ում հավատա։ Հիմա մենք ունենք շատ կարևոր մի բան, աշխարհի բարձրագույն դատական ատյանը արձագանքել է, որ Լաչինի միջանցքը փակ է։ Սրանով արձանագրվել է նաև, որ Ադրբեջանը փաստորեն միջազգային հանրությանը ամենաբարձր մակարդակով, չէ՞, նախագահների հետ են խոսել, վարչապետների հետ են խոսել, նախարարների հետ են խոսել, ասել են փակ չի։ Փաստորեն ստացվել է, որ Ադրբեջանը ամենաբարձր մակարդակով աշխարհին խաբել է։ Եվ սա, ենթադրում եմ, ես չեմ պնդում, տրամաբանորեն եկեք, դա այս հարաբերություններում էլ է տենց, չէ՞։ Պետք է արձագանք բերի, եւ այն դրական արձագանքները, որ մենք լսում ենք, իսկ ինչու չեք մտածում, որ դա հենց սրա հետևանք է։ Որովհետեւ միշտ չի, որ այդ արձագանքները եղել են, որովհետեւ միշտ միջազգային հանրությունը
փորձել է մի տեսակ դիրքավորվել, այսպես չեզոք դիրքում, ասել մենք ընդամենը բան ենք, միջնորդ ենք, դուք գնացեք, հարցրեք, պայմանավորվեք, ինչ պայմանավորվեք, մենք դրա հետ համաձայն ենք։ Բայց հիմա վերջերս մենք տեսանք Եվրոպական խորհրդանի շատ կոնկրետ բանաձևը Լաչինի միջանցքի փակման մասին։ Մենք տեսնում ենք, որ այսօր երկրներ կան, որոնք Լաչինի միջանցքի փակման եւ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման մասին դիրքորոշումներ են հայտնում, որոնք տասնյակ տարիներով լուրը նեղել կամ խոսել են նրա մասին, որ տարածքները պետք է վերադարձվեն Ադրբեջանին եւ այլն եւ այսպես շարունակ։ Ես նկատի ունեմ, մենք ես կարծում եմ, այ հենց այսօր Գերմանիայի մայրաքաղաք Բեռլինում ես կարծում եմ, որ այն քաղաքականությունը, որ մենք հիմա վարում ենք, դա ճիշտ քաղաքականությունն է։ Որտեվ փորձել տպավորություն թողնել, որ մենք իրոք հավատում ենք դրան եւ ուզում ենք, որ աշխարհն էլ մեզ հավատա, որ մենք խաղաղության օրակարգին նվիրված ենք։ Մենք պետք է ցույց տալ, որ մենք անկեղծ ենք, որ մենք ճկուն ենք։ Բայց տեսեք ինչ է տեղի ունենում նաեւ։ Մենք Պրագայում պայմանավորվում ենք, որ Հայաստանն ու Ադրբեջանը փոխադարձաբար իրենց տարածքային ամբողջականությունը ճանաչում են, իսկ դա էլ ասեմ ձեզ, չէ՞, հիմա դուք հարց կտաք, կասեք, ինչի՞ է Հայաստանը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչում։ Կասեք, դա դավաճանություն է, ինչի՞ է ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, շատ պարզ պատճառով, որտեղ եթե մենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը չենք ճանաչում, ինքն էլ մեր տարածքային ամբողջականությունը չի ճանաչում։ Այստեղ է խնդիրը։ Եվ ես կարծում եմ, որ մենք պետք է այս ճանապարհով գնանք, եւ գիտեք ինչ, եթե մեր ասելով լիներ ամեն ինչ, էլ եմ ասում, մենք կարանք հենց հիմա ասենք։ Բայց մեր խնդիրն է, որ միջազգային հանրությունը օբյեկտիվ արբիտրի դերը ստանձնի եւ ճշմարտություններ արձանագրի եւ բարձրաձայնի։ Մենք ինչքան ուզում ենք բարձրաձայնենք, թեկուզ գոռանք, դրանից օգուտ չկա։ Մեզ պետք է, որ միջազգային հանրությունը արձանագրումներ անի եւ մենք կարողանանք այդ միջազգային արձանագրումների վրա կառուցել մեր դիրքորոշումները, եւ սա է մեր պատկերացրած ճանապարհը։ Հարցը առաջինն է։ Հույս ունեմ շատ բարդ չասեցի, ուղղակի շատ բաց էլ չեմ կարող ասել։ Պարոն Փաշինյան, բարև ձեզ։ Իմ անունը Միքայել Մինասյան, ես ներկայացնում եմ Եվրոպացի եւ Հայ Մասնագետների ասոցիացիայի անդրային կազմակերպությունը, եւ ես երեք հարցեր ունեմ, որոնց մեջ ես անձամբ դեր գրաված եմ եղել։ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում եւ դրանից անմիջապես հետո Գերմանիայից ներկրված իրեղեն նվիրատվության ամենամեծ չափաբաժինը կոորդինացրել է մեր ասոցիացիան։ Եվ Հայաստան ներգործելուց հետո այդ ամբողջ իրեղեն նվիրատվությունները մենք մեր միջոցով ստանձնել ենք դրանց ստացումը առողջապահության նախարարությունից եւ բաժանումը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Խնդիրը նրանում էր, որ ներգործելուց հետո միջև դուրս բերումը 6-ից 8 ամիս է անցել։ Այն պահին, երբ այդ բեռների կարիքը հրատապ զգացվում էր, թե սահմանամերձ գոտում, չխոսենք Արցախի մասին, որտեղ անմիջապես պետք էր, ինչու՞ն էր խնդիրը, եւ ինչու այդքան երկար տևեց, եւ ինչու՞ն էր ընդհանրապես պետության գործառույթը, եթե ընդամենը քույքագրում է կատարվում, հանձնվում է մեզ, եւ մենք սփյուռքի գումարներով, գերմանահայերի գումարներով դա բաժանում ենք Հայաստանում։ Եվ խնդիրը համակարգային է, դա միշտ հիմա էլ չի լուծված։ Սա հարց 1։ Երկրորդ հարցը, որ կցանկանա այդ այ դա մեր վիրավոր եւ հաշմանդամ զինվորների կրթության ծրագրի մասին է, որը կրկին մեր միության կողմից ստանձվել է 2021 թվականի սեպտեմբերի 1-ից մինչեւ 2022 թվականի հոկտեմբերի 30-ը։ Մենք 1 տարվա ընթացքում պիլոտային ծրագրով ուսուցանել ենք տեղեկատվական տեխնոլոգիաներ, սկսել ենք 0-ից, այսինքն այդ տղաները դպրոցական մակարդակից 6-րդ դասարանի դասագրքից սկսել ենք, հասցրել ենք արհեստական բանականության բարձրագույն մակարդակի, բարձրագույն մաթեմատիկայի։ Սա
յուրօրինակ պիլոտային ծրագիր էր, որը նույնիսկ այստեղ Գերմանիայում չկա դեռ, բայց մենք հաջողությամբ առաջի մասը ավարտեցինք, եւ քանի որ ֆինանսները գալիս էին Գերմանիայից հիմնականում, հերիք չէր տալիս, ցանկացանք որպեսի երկրորդ փուլ, երրորդ փուլ շարունակական լինի։ Մենք իզորու չենք այստեղից մասնակցելու որևէ տենդերի Հայաստանում այդ գրանտներ ստանալու համար։ Դիմեցինք ԲՏԱ նախարարությանը։ Դիմեցինք եկեղեցուն, դիմեցինք տարբեր տեղեր։ Առերես բանավոր այո, ամեն ինչ կանենք։ Գրավոր դիմումներից հետո ոչ այժմ պատասխան չկա, ծրագիրը լուծարվեց։ Սա երկրորդ հարցն է, թե ինչի համար նման պարագայում պետության նախարարությունները չեն ռեագիրում, ընդ որում փորձագետների կարծիքով այդ ծրագրերը շատ տեղին են Հայաստանի համար, քանի որ տեղեկատվական տեխնոլոգիաները առաջին իսկ բնագավառներից մեկն է, որը մեծ օգուտ է բերում Հայաստանին։ Եվ երրորդ հարցը, դուք սկսեցիք ձեր ելույթը այսօր նրանով, որ Հայաստանում տնտեսական խնդիրներ չկան, ժողովրդավարական խնդիրներ չկան այսօր, եւ Հայաստանը ունի աննախադեպ զարգացում։ Թույլ տվեք առարկել։ Ուղիղ 6 ամիս առաջ մենք Հոնկոնգից ներդրողներ բերեցինք Հայաստան, որպիսի գինու կոնյակի ուրեմն էքսպորտի համար եւ զբոսաշրջության համար ներդրում կատարեն եւ աշխատեն։ Բացեցինք կազմակերպություն Հայաստանում, 6 ամիս է չենք կարողանում բանկերում հաշիվ բացենք։ Եվ սա համակարգային դրամական հաշիվ բացել են եվրոյի դոլարի հաշիվ, ձեզ էլ են գրել մենք, նամակ են գրել, ուղել ենք ձեզ, գրել են կենտրոնական բանկին, փաստաբան ենք վերցրել, փաստաբանը ասում են նման պրոբլեմ արդեն կուտակված բավականին թվով կա Հայաստանում, սա արդյոք ժողովրդավարության կամ համակարգային խնդիր չի։ Շնորհակալություն։ Եթե հաշիվ բացելու հետ կապված խնդիր ունեք, ուրեմն դա կապված է սանկցիաների հետ, այլ տարբերակ ուղղակի չի կարող լինել, որ կապ չունի։ Եթե ուրեմն անձը, անձի մասին է խոսքը, ուրեմն դա կապված է սանկցիաների հետ, այսինքն դա բացառված է, ներկաներից ինչքան մարդ կա, չգիտեմ, ներկաներից ինչքան մարդ կա, Հայաստանում բանկի հաշիվ բացելը տևում է րոպեներ, ընդ որում օնլայն։ Ասում եմ, եթե այդպես է, ուրեմն սանկցիաների հետ է կապված, ուրիշ տարբերակ։ Հարգելիս, բանկի հետ չկա, այն մարդիկ, ովքեր ուզում են հաշիվ բացեն, պրոբլեմներ ունեն։ Ես եմ ուզում, ես ի՞նչ պրոբլեմ։ Չգիտեմ ի՞նչ պրոբլեմ ունեն։ Այդ երկրորդ հարցը։ Չգիտեմ ի՞նչ պրոբլեմ ունեն, բայց ընկերությունը, դուք ասիք ընկերությունը, ուրեմն սանկցիաների հետ է կապված, ուրիշ տարբերակ չկա։ Եղբայր, ուրեմն շահառուները, իրական շահառուները պրոբլեմ ունեն, այդ ուրիշ բացատրություն դրան չի կարող լինել։ Ես 100% շահառուն եմ։ Շատ լավ։ Չունեմ ես։ Հենց հիմա ժամը քանի՞ս նա։ Կարող է, բայց բայց հիմա Երևանում աշխատանքային ժամ չի, ափսոս կարելի է հենց հիմա զանգել եւ ճշտել տեղում ասել, թե խնդիրները ինչի հետ են կապված, բայց ասում եմ, տենց խնդիր, ես գիտեմ, որ կան դեպքեր, որ Հայաստանի Հանրապետությունում չեն կարողանում հաշիվ բացել։ Եվ ես այդ դեպքերով հետաքրքրվել եմ, բոլոր դեպքերում, երբ որ ես հետաքրքրվել, եկել հասել ենք սանկցիաներին, միջազգային պատժամիջոցներին, կապված տարբեր երկրների նկատմամբ կիրառվող պատժամիջոցների հետ, ես ուրիշ նմանատիպ դեպք չեմ հանդիպել, ամեն դեպքում եթե ձեր կոորդինատները փոխանցեք, անպայման կոնկրետ կհետաքրքրվենք, կասենք ձեր, կամ ձեր հաշիվը արագ կբացեն, բայց դա հետևանք կունենա, որովհետև բախի չեմ բացել 6 ամիս, եթե չեմ բացել, ուրեմն պետքա հետևանք ունները տարբեր էին։ Բերեք մեր ձեզ մեզ բիզնես պլան։ Թե ինչ բիզնես պլան պետք է տամ ես բանկին, ես չգիտեմ, ես բարք չեմ ուզում, ես հաշվի համար եմ ուզում բացել։ Տվեք ձեր շրջանառությունը Գերմանիայում եւ Հոնկոնգում։ Կպարզենք։ Հաջորդը բարեգործության հետ կապված, գիտեք, խնդիրը, տեսեք, երբ որ մենք ասում ենք օրենք եւ օրինականություն ընդհանրակարգեր, ինքը երկու կողմ ունի։
Մի կողմն է նա, որ օրենքը պիտի պահվի, իսկ երկրորդ կողմն է նա, որ գալիս են դեպքեր, որ թվում է թե դե լավ դե հիմա ինչ օրենքի ժամանակ է, բայց մեկը օրենքը պիտի պահվի. Որովհետև առաջանում են մեր մեծագույն խնդիրները շատ դեպքերում։ Հետևյալն է, որ շատ բարեգործական անվանված ծրագրերի հետ արդյունքում առաջանում են հարկային պարտավորություններ։ Եվ մարդիկ հարց են տալիս, ասում են մի ոպ է լավ, մենք բարեգործություն ենք անում, դրա արդյունքում հարկ է առաջանում։ Խնդիրն այն է, որ Հայաստանում ծրագրերը բարեգործական համարվելու համար կան ընթացակարգեր։ Ինչի համար են այդ ընթացակարգերը? Որպեսզի բարեգործության անվան տակ ուրիշները այլ բաներ չանեն։ Այսինքն, եթե հիմա շատ պարզ է ձեր ասածը, ասում եք ես ազնիվ բարեգործական նպատակներով մարդ եմ, ինձ ինչի եք տանում այդ օրենքների աղացով, կներեք ես բարի համար անցկացնում, խավարանով, ինչի եք անցկացնում, մի պարզ պատճառով, որովհետև եթե այդ դուք ասիք ցիկ պրոբլեմը համակարգային, այո համակարգային է, որովհետև եթե այդ համակարգը բացենք, դուք որպես ազնիվ բարեգործ կանցնեք, ձեր հետևից 60 հոգի բարեգործության անվան տակ կանցնի, որ բարեգործության հետ կապ չունի։ Եվ արդյունքում պետությունը կտուժի։ Դա է դրա պատճառը։ Ես այդպիսի բազմաթիվ դեպքերի եմ հետ եմ առնչվել։ Եվ մենք ստուգելով, վերստուգելով, նորից ստուգելով, այո, դա ժամանակ է տանում։ Եվ ես չեմ կարծում, թե երկրներ կան, որտեղ դու մենք գնում ենք, մտնում ենք, սենց բանի նման անցնում ենք։ Ընդհանրապես պետությունը տենց մի առանձնահատկություն ունի, ինքը բյուրոկրատական համակարգ է, ինքը պիտի պտտի, տանի, բերի, հարց ու փորձանի, կես ավել, կես տեղին, կեսը ոչ տեղին, բայց այդ է։ Բայց իհարկե նաև ես խնդիր եմ դրել, որպեսզի մենք կարողանանք լավ լուծում գտնել, ինչ անենք, որ նման իրավիճակների չբախվենք։ Ծրագրի հետ կապված մենք Հայաստանում էլ բազմաթիվ, մենք նույնիսկ պետական ծրագրեր ունենք այդպիսի, եթե չեմ սխալվում, վերապատրաստման համար։ Ձեր կոնկրետ հարցին, էլի հիմա պատրաստ չեմ շատ կոնկրետ պատասխանել, որովհետև մանրամասները պետք է իմանամ, բայց ընդհանրապես իմ, այո, շատ, ես չասցի, որ Հայաստանում խնդիրներ չկան տնտեսական։ Ես նկատի ունեի, որ մենք տնտեսական աճ ենք ապահովում, զարգանում ենք, բայց հələ ինչքան գործոններ կան, որ խանգարում են դրանք, որ ձեր ասած այդ գործոնները չլնեին, այս տարի 12.5% տնտեսական աճ չենք ունենա, 22.5% կունենայինք։ Բայց իհարկե ձեր նշած գործոններն էլ սենց իջացնում են, խոչընդոտում են, չեն թողում, որ առաջ գնա պրոցեսը, բայց հենց դա է բարեփոխումների օրակարգ, որ ասում ենք, հենց դա է բարեփոխումների օրակարգը, որ պետությունը մարդուն քիչ ներվայնացնի։ Որովհետև մարդ ուզում է ներդրում անի, մեր ընթացակարգերը ներվայնացնում են։ Ուզում է բարեգործություն անի, մեր ընթացակարգերը ներվայնացնում են։ Ուզում է ներդրում անի, մեր ընթացակարգերը ներվայնացնում են։ Չի ուզում ոչ մի բան անի, մեր ընթացակարգերը էլի ներվայնացնում են, և մեր խնդիրն է նա, որ տենց բան անգլերեն բարկա տենց, որ ասենք citizen friendly լինեն մեր բաները, օրենսդրությունը։ Իսկ մեր օրենսդրությունը պրոբլեմատիկ է։ Հարց, ինչի չեք փոխում։ Դուք գիտեք Հայաստանում քանի օրենք կա։ Տասնյակ հազարավոր օրենքներ կան։ Եվ այդ օրենքները փոխելու որոշումը մի բան է, լավացնելու որոշումը, բայց պիտի հասկանալ ինչ ինչով փոխել, որպեսզի այդ փոփոխության արդյունքում մի տեղ մի հատ ուրիշ ձեր նման հարգելի քաղաքացու չներվայնացնենք։ Իսկ դա համակարգված տևական աշխատանք է, որը նաև պետք է կարողանալ։ Այսօր Հայաստանում, որ հարցեք ամենամեծ խնդիրներից մեկը որն է, ես կասեմ, որ կադրային խնդրեմն է։ Որտեղ լինեն կադրեր, որոնց խնդիրը տաս, ասես, եղբայր, գնա այս օրենքը դարձրու ավելի լավը, եւ ինքը, որ ասես գնա օրենքը փոխի, կփոխի, մի նախադասություն կջնջի, իրեքը կգրի, բայց դրա արդյունքում օրենքը ավելի լավը չի դառնա։
այլ կդառնա ավելի վատը։ Հիմա 8 ամիս ատև է, այն ժամանակ կտևի 3.5 տարի։ Բայց ինքը իր պտիչկան դրեց։ Իսկ ինչի՞ է կադրային խնդիրը ամենալուրջը, որովհետև մենք կրթական համակարգում ունենք շատ լուրջ և խորը պրոբլեմներ։ Մեր կրթական համակարգը այսօր չի ապահովում են կադրերը, ոչ թե ամբողջությամբ, այլ մեզ պետք է այդ լավ կադրից 10,000 հոգի, ինքը մեզ տալիս է կամ 100 հոգի է պետք, ինքը մեզ տալիս է 7 հոգի։ Եվ մենք այդ 7 հոգի լավ կադրին այնքան բերենք դնում վրեն, որ իր աշխատանքի արդյունավետությունը այնքան է նվազում, որ ինքը արդեն հավասարվում է ամենավատ իր աշխատանքի արդյունքը, ամենավատ որակի կադրերին։ Եվ այո, այդ պրոբլեմները կա, եւ բայց դա մեր բարեփոխումների օրակարգի մասը։ Մենակ ձեր ասած հարցերի մի հսկայական մասը թվայնացումով կարելի է լուծել։ Թվայնացումով։ Բայց մենք հիմա ունենք թվայնացման ռազմավարություն, որը իրականացնում ենք, բայց այդտեղ էլ եկել ենք հանդիպել ենք մի ուրիշ պրոբլեմի։ Հանդիպել ենք մի պրոբլեմի, որ նույնականացման մեր քարտերը, որ այսօր Հայաստանում գործում է, որ տարիներ առաջ ներդրվել է Հայաստանում, եւ բիոմետրիկ անձնագրերը ժամանակակից ոչ մի պահանջի եւ չափանիշի չի համապատասխանում։ Իսկ առանց դրա թվայնացում անել հնարավոր չէ։ Եվ մենք հիմա զբաղվում ենք նոր համակարգ ներդրելու աշխատանքով, եւ այդպես շարունակ։ Արի փոքս հարկելի բարոն Վարչապետ, հարցս հետևյալ, երկու հատ հարց ունեմ, հիմա մի հատ հարցնեմ, երկրորդը կարելի է այդ կարևոր հարցումներ գողեն։ Առաջին հարցումս հետևյալն է, վերջերս Արգոս Քրդուս նախարարը Արարատ բարոն Արարատ Միրզոյանը, որ Թուրքիան էր, Չավուշօղլի հետ հանդիպումներ ունեցավ, ժպտում էին, ուրախ էին նամանավան Չավուշօղլուն շնորհակալություն հայտնեց Հայաստանին իրեն երկրաշարժարտի օգնության համար։ Հետևյալը, արդյոք ինչը Հայաստանի և Թուրքիայի միջև իրեն քաղաքական փոխհարաբերությունները որևէ փոփոխություն մը կամ հույս ունենք, թեպի լավ, թեպի չեն, այսպես նորեն միմյան որոշ աղետներու բարականներում պետք է հարաբերությունները նորեն միշտ աջի կամ ինչ գիտեմ արի օրը սպասենք հետաքրքիրը, ինչ կմտածեք կամ ինչ է մեդության կարծիքը։ Իսկ երկրորդ ուրիշ հարց մնեմ, նույնպես նաև Սուրյո մեջ, Հալեմի մեջ երկրաշարժ եղած է, ու բավական հայերը վատ վիճակի են, որ այդ լուրերը ընդհանրապես ես կստանամ լավ աղբյուրներից, եւ բավական օգնություն կացել է, ցավոք սրտին շատերը այդ օգնություններ չեն ստացած Հայաստանի ուղարկած օգնությունները։ Իսկ Փաչյանը եւ ժողովուրդը գրեթե ամեն մի շարժումից թուրքն են, արդյոք Հայաստանը ովե նախագիծ ունի, այս ժողովուրդը, Հալեբի հայ ժողովուրդը նորեն Հայաստան մի ձևով տեղափոխել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Նախ արտաքին գործերի նախարարի այցի մասին ես տեն շատ ուշադիր չեմ հետևել, չեմ բացառում, որ քաղաքավարական ժպիտներ եղել են, բայց չեմ կարծում, թե ուրախության մտնոլորտ լիներ այդ այցում, որովհետև աղետալի երկրաշարժ է տեղի ունեցել, տասնյակ հազարավոր զոհեր են եղել, ինչ ուրախության մասին կարող ախտել խոսքը։ Իսկ ընդհանուր առմամբ, տեսեք, երբ որ երկրաշարժը եղավ, դե քաղաքավար, դե քաղաքավարական ժպիտա, այսինքն նկատի ունեմ, դուք ասիք ուրախ էին, եւ այլ, ես չեմ կարծում, թե կարող էին ուրախ լինել, որովհետեւ երբ որ ըստ էության այդ ամբողջ պատմություն տասնյակ հազարավոր զոհերի կապակցությամբ եղավ, ոնց կարող էին ուրախ լինել։ Հա, քաղաքավարական ժպիտներ կարող են լինել, ես չեմ կարծում, թե դրան պետքա քաղաքական բովանդակություն տալ։ Երբ որ երկրաշարժը եղավ, տեսեք, մեզ համար հարց էր, թե մենք ինչ դիրքորոշում պետք է ունենանք, եւ մեզ համար անհնար էր ըստ էության հենց մեր դրան դիմաց տասնյակ հազարավոր մարդիկ փլատակների տակ, եւ մենք ուղղակի ոչինչ չանենք, ցույց տանք, թե դա ոչ մի բան տեղի չի ունեցել։ Եվ այն ինչ որ մեր որոշումները իրենք քաղաքական ենթատեքստ ընդհանրապես չեն ունեցել,
Դա եղել է զուտ, մաքուր, հումանիտար ակցիա, կարծում եմ համարժեք մարդկային արձագանք տեղի ունեցած աղետի։ Բայց նաև ինքը ստացել է քաղաքական որոշակի արձագանք, որովհետև մեր հումանիտար օգնությունը Թուրքիա գնացել է Մարգարայի կամրջով, որ 30 տարի փակ էր։ Եվ այս հատեղ ունեցել արտաքին գործերի նախարարին, այո, ջերմ ընդունելություն է եղել, ինչը վատ չի, որովհետև տեսեք, մենք անվտանգության մասին ենք, չէ՞ խոսում։ Անվտանգության մի երաշխիք կա, դա խաղաղությունն է։ Խաղաղության մի երաշխիք կա, հարևանների հետ հարաբերություններ նորմալ ունենալն է։ Այլ բան, թե դա ինչքան է դժվար և ինչքանով է իրագործելի, բայց որ մենք պիտի ամեն ինչ անենք, որ դա տեղ ունենա, դա բխում է առաջին հերթին մեր պետության շահերից, մեր պետության։ Հասկանում եք, այս մի շեշտադրում եղավ, մենք պետք է մեր օրակարգերը ճշգրտենք ըստ մեր պետական շահերի, պետական շահերի։ Եվ սա մեր գործողությունների, բոլոր գործողությունների հենակետն ու անկյունաքարն է։ Սիրիայի վերաբերյալ նույն կերպ, մենք այն քիչ երկրներից ենք, երկար ժամանակ պատժամիջոցների և այլ պատճառներով միջազգային հանրությունը չէր արձագանքում Սիրիայում երկրաշարժին։ Մենք առաջին երկրներից մեկն ենք, որ օգնություն ենք ուղարկել Սիրիային, իսկ որ համայնքից մարդիկ կան, որ մեր ուղարկած օգնությունը ստացել են կամ չեն ստացել, գիտեք, ցավոք սրտի մեր օգնության ծավալները այնքան մեծ չեն եղել, որ բոլորը անխտիր պետք է ստանային այդ օգնությունից։ Էլ եմ ասում, ցավոք սրտի այնքան մեծ չի եղել։ Մենք երկու օթանավ, ճիշտ է, մեծ բեռնատար օթանավ բեռ ենք ուղարկել, բայց չեմ կարծում թե դա այնքան է ուղարկվածը, որ բոլորը մեր համայնքի բոլոր ներկայացուցիչներին պետք է հասներ։ Ժողովրդը, գիտեք ինչ, մենք փորձում ենք հնարավորինս պայմաններ ապահովել, որ Հայաստանում հնարավորինս հարմարավետ և հնարավոր լինի ապրելը։ Գիտեք, այդքան էլ ճիշտ տրամաբանություն չէ, որ մենք քաղաքականություն վարենք Սիրիայի նկատմամբ, ինչքանով ճիշտ կլինի, որ մենք ասենք ձեր քաղաքացիներին ծրագիր ունենք, բերում ենք մեր երկրում ապրելու։ Կասեն, ինչ եք մեր քաղաքացիներին տանում։ Երբեմն նման շեշտադրումներից մեր համայնքներն էլ գոհ չեն լինում, որովհետև իրանք է գնահատում են, ասում են կառավարությունը, երբ որ մենք տենց ակնարկներ կամ նույնիսկ խոսա, ասում են կառավարությունները մեր համայնքը ուզում է քանդի, մեր համայնքը ուզում է ոչնչացնի։ Մեր խնդիրն է, որ եթե մարդիկ ուզում են գան ապրել Հայաստանում, մաքսիմալ աջակցենք հիմայի միջայլոց, մենք հայրենադարձության մասին օրենք ենք պատրաստվում ընդունել, և նաև հայրենադարձների ինտեգրման կենտրոն ենք ստեղծում Երևանում, որպես են մարդիկ, ովքեր հայրենադարձվում են Հայաստան, ըստ հնարավորի փորձենք նրանց օգնել, որովհետև գալիս են և անծանոթ միջավայրում են հայտնվում մարդիկ, թե ոնց կարող են իրենց ընթացիկ հարցերը կարգավորել։ Բայց որ ասեմ, հատուկ ծրագիր կա Սիրիայի հայերին Հայաստան բերելու, դա այդպիսի հատուկ ծրագիր չկա։ Տեսեք, սիրահարերը եկել էին Հայաստան, 20,000-ից ավել եկել էին, մենք բոլորին ցավոք չկարողացանք պահել Հայաստանը, նրանց մի մասը գնաց երրորդ երկրներ, Կանադա, Միացյալ Նահանգներ, Եվրոպա։ Ինչի մենակ Սիրիայից, մենք ուզում ենք Գերմանիայից էլ հայերը գան Հայաստանում ապրել։ Անահիտ Բաբայան, Լայպցիգի Հայ Մշակութային Միություն։ Ես հարցս երեք մասով եմ բաժանում, երեք տարբեր հարցեր եմ փոքր։ Դուք մի անգամ նշեցիք, որ հիմա մենք գտնվում ենք նոր աշխարակարգում, որոնք են մեր ռազմավարական նոր ընկերները, արդյոք ունենք մենք նոր ռազմավարական ընկերներ նոր աշխարակարգում։ Երկրորդ հարցս, դուք երեկվա ձեր ելույթի վերջում հարցադրում արեցիք,
որ ժողովրդավարությունը կարող է անվտանգություն ապահովել, արդյոք, եւ հայ ժողովուրդն է դա հարցնում։ Իմ հարցս հետեւյալն է, այս երկու օրվա ձեր հանդիպումներից հետո դուք ինչ եզրակացության եկաք։ Եվ երրորդ հարցս գերիներին է վերաբերվում, այս վերջի 2.5 համարյա տարվա ընթացքում ուր ենք հասել, ինչ են ընթանում եւ արդյոք Սփյուռքից հենց հայ համայնքներով մենք կարող ենք աջակցել, ինչ կարող ենք անել։ Հիմա կոնկրետ օրինակ Գերմանիայում ես կարող եմ օրինակ բերել, որ փոքր-փոքր իհարկե ակցիաներով, բայց մեծ գործողություն է տեղ ունենում, թեկուզ հենց Բեռլինում այս 2.5 տարվա ընթացքում բավական փոքր ակցիաներ են եղել դեսպանատան դիմաց, կազմակերպված Թեոֆանո Կլապ կողմից, Լիլիթ Քոչարյանի կազմակերպությամբ, օրինակ, արդյոք որպես հայ համայնք, հասարակություն, մենք էլ կարող ենք աջակցել այդ հարցում, որ չխոչընդոտենք այդ գործընթացը։ Շնորհակալություն։ Եվ պարզապես ես ին վերջում ավելացնեմ, շնորհակալություն, որ դուք այդ մեծ բերը կրում եք ձեր ուսերին, մեր բոլորիս կողմից շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ շատ։ Տեսեք, դուք ասցիք, ես ասել եմ, մենք ապրում ենք նոր աշխարակարգում, ես վստահ չեմ, որ այդպես եմ ասել, կամ եթե նույնիսկ այդպես եմ ասել, տեսեք, դուք ասում եք, ովքեր են մեր ընկերները այդ նոր աշխարակարգում, այդ նոր աշխարակարգը հաստատված չի։ Հələ այդ ցավոք սրտի։ Հələ պետք է այդ նոր աշխարակարգը, հիմա գիտեք ոնց է, ոնց որ երկրաշարժ է տեղի ունեցել եւ շենքը ցնցվում է։ Դեռ պարզ չէ, շենքը կփլվի, թե կմնա։ Գուցե կիսա փլվի, ով կմնա, ով չի մնա, որ դրա արդյունքում էլ պարզ լինի, որոշելով ա ընկեր, ով ընկեր չի։ Եվ այո, այս լրջությանը հարց է հիմա։ Աշխարհում պրոցեսները այս լրջության են, եւ ցավոք սրտի մենք իմիջայլոց մեր պատմությունն էլ էս ամեն ինչի հետ կապ ունի։ Կարծում եմ դա գնալով ավելի տեսանելի է դառնում։ Մեր պատմությունը իհարկե այս ամեն ինչի հետ շատ ուղիղ կապ ունի։ Ինչպես նախորդ անգամ այդ աշխարակարգի փլուզումը, այն որ փլուզվում աշխարակարգ, այդ հաստատ է, որտեվ նոր այն հին կարգերը աշխարհում էլ չեն լինելու։ Լինելու են նոր կարգեր։ Ինչպիսին են այդ կարգերը, ասում է, այդ մի հատ բան կար, չէ՞, ասում է, այդ ոչ մեկ չգիտի։ Այդ ոչ մեկ, այս պայծառությամբ դա ոչ մեկ չգիտի, եւ ասացի մեջ չափազանցություն չկա։ Այսօր աշխարհի ամենաազդեցիկ լիդերները չգիտեն ինչ արնելու այդ նոր աշխարակարգը։ Եվ այս առումով ձեր հարցը չունի պատասխան։ Ուղղակի չունի պատասխան, որովհետև այդ պատասխանները չեն ձևավորվել նոր։ Այստեղ Եվրոպայում մեզ հավաստիացնում են, որ միայն ժողովրդավարություն։ Իմ ես հարցը տալիս եմ այդպես. արդյոք մեր ժողովրդին ամենահուզող հարցը հետևյալն է. արդյոք ժողովրդավարությունը կարող է ապահովել անվտանգություն։ Մեր արևմտյան գործընկերները ասում են, որ միայն ժողովրդավարությունն է, որ կարող է ապահովել անվտանգություն։ Մեր այլ գործընկերները ասում են, որ ժողովրդավարությամբ պետք չխափվել, որտեղ կարող է ընդհակառակը, ժողովրդավարությունը նոր վտանգներ է բերում ձեզ համար։ Եվ մենք իմ մոտեցումն այն է, որ Հայաստանի զարգացման ռազմավարությունը ժողովրդավարությունն է։ Հայաստանը ժողովրդավարական օրենքի երկիր լինելով է, որ պիտի զարգանա։ Որովհետև մեր պատմությունը ոչ ժողովրդավարական շրջանի դա է ցույց տվել։ Մենք ընդհանրապես որևէ հաջողություն ունեցել ենք 30 տարվա մեջ, այն ժամանակ, երբ որ ժողովրդավար ենք եղել։ Նույնիսկ եթե վերցնենք Ղարաբաղյան առաջին պատերազմը, մինչև հրադադարի պահը, մենք ժողովրդավարական երկիր ենք եղել, հասկանում եք։ Դրանից հետո է սկսվել ոչ ժողովրդավարական գործընթացները։ Եվ երբ որ ասում են, այ դուք եկա, կես արիկեն, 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 արիկ, այդ գիտեք ինչի անման, այդ հիշեցնում է ինձ բանը, Սասունցի Դավթի
մի դրվակ բովանդակության առումով չէ, պատկերի առումով, դիզայնի առումով։ Երբ որ Սասունցի Դավիթը մի քանի հարված է հասցնում, մսրամելիքը իր համար կանգնած ասում է, իբրես ինչ ես արել։ Սասունցի Դավիթը ասում է, հլը մի հատ քեզ թափ տուր։ Ու թափա տալիս, կտորները ընկնում են։ Հիմա մենք երկար ժամանակ սենց կանգնած ենք եղել որպես պետություն։ Հա 94-ից հետո մինչև 2018 կամ 20 թվականը։ Ասել են մեզ ինչ ա եղել։ Մենք ընդհանրապես խնդիր չունենք։ Են էլ գիտենք։ Եվ մեկ էլ ստեղծվել ա իրավիճակ, որ մենք մեզ պետք ա թափ տանք, ուզած թե չուզած։ Այ հենց թափ ենք տվել։ Երևացել ա մեր 30 տարվա պատմության մեջ կամ 94-ից հետո ավելի պակաս 26 տարվա պատմության մեջ ինչ ա տեղ ունեցել։ Եվ մենք հլ այդ թափտալու պրոցեսի մեջ ենք։ Եվ ստեղ ա խնդիրը, գերիների մասով։ Պետք ա աջակցել, որ միջազգային հանրությունը, պետք ա ամեն ինչ անել, որ միջազգային հանրությունը հնարավորինս մեծ ճնշումներ գործադրի այդ հարցով, որովհետև դա էլ ու այստեղ նրբությունը հետևյալի մեջ ա։ Դա էլ մենք պետք ա ցույց տանք, որ ինչպես Լաչինի Միջանցքի դեպքում Ադրբեջանի կողմից, իրիս կողմից ստանձնած պարտավորությունների չկատարումը, մասնավորապես 2020 թվականի նոյեմբերի 9-ի Հեռակողմ Հայտարարության 8-րդ հոդվածի, որտեղ ասվում ա, որ գերիները, պատանդները այլ պահվող անձինք վերադարձվում են կամ հայրենադարձվում են։ Եվ մենք այս ուղղությամբ պետք ա աշխատենք, որպեսզի միջազգային հանրությունը, կազմակերպությունները, պետությունները հնարավորինս մեծ ճնշում գործադրեն Ադրբեջանի վրա։ Մեծ արգո պարոն վարչապետ, իմ առաջի հարցը հենց վերաբերվում է կադրերին, որ դուք ասեցիք ունենք կադրային խնդիր։ Ինչ մեխանիզմ կա, որ կադրեր, այսինքն բժիշկներ, այդ թվում իրավաբաններ եւ այլն, որ դուրս են գալիս, այսինքն գալիս են Սփյուռք, սովորում են, ստանում են գիտելիքներ եւ մնում են տվյալ երկրում, կա ինչ որ մի մեխանիզմ, որպեսզի այդ մասնագետները, այդ կադրերը մնան երկրի ներսում եւ երկրին ծառայեն։ Դա առաջի հարցն է, երկրորդ հարցը ստեյության Անահիտը երևի բարձրացրեց։ Յուրաքանչյուր ընտանիքում երեխաները եւ ընտանիքի անդամները նայում են հոր երեսին կամ տան մեծ երեսին, նայում են թե ինչ է անելու այդ տվյալ իրադրությունից, ելքը որն է, բայց նաեւ ընտանիքի մեծը իր հերթին նայում է իր ընտանիքի անդամների երեսին, որ իրանք էլ իրանց անելիքները իմանան։ Հիմա ըստ ձեր որն է մեր անելիքը, մանավանդ որ մենք այն պետություններից, պետությունների շարքին ենք դասում, որ երկրի ներսում ավելի քիչ բնակիչ ունենք, քան Սփյուռքում։ Հիմա միգուցե կա նմանատիպ համակարգ կամ սխեմա, որ օրինակ հենց երկրի ներսից կոորդինացվի, որ ամբողջ Սփյուռքը ինչ որ մի գաղափարի շուրջ միասնական ինչ-որ մի բան անի, որը կբերի պետությանը զարգացման մի ինչ-որ բնակավարում եւ այդ թվում նաեւ պետության անվտանգության հարցերում։ Շնորհակալություն։ Դե գիտեք, ամենա կարևոր բանը, եթե անկեղծ ասեմ, Հայաստանում ապրելը, ստեղծագործելը, աշխատելը ավելացված արժեք ստեղծելն է, որի արդյունքում Հայաստանի պետական բյուջեն ավելի մեծ լինի, Հայաստանը ավելի մեծ հնարավորություններ ունենա ֆինանսական, զինվորներին ավելի բարձր աշխատավարձ վճարի, բոլորին ավելի բարձր աշխատավարձ վճարի։ Եվ նույն ձեր ասած կադրերի հարցը, կադրային հարցը ինչի՞ է տենց, որովհետև երբ որ աշխատավարձը ցածրամարդը գիտի, որ ինքը իր մասնագիտությամբ կարողությամբ կրկնակին կարող է վաստակել, երակին կարող է վաստակել։ Եվ ինքը երբ որ չի կարողանում դա անել Հայաստանում, ինքը պարզա որոշում է դա անել ուրիշ տեղում։
այդ թվում իրավաբանները եւ նաեւ սա է պատճառը որ մենք օրինակ վերջին շրջանում մի քանի անգամ դատա մի քանի անգամ ոչ թե թվերով անգամներով այլ մի քանի որոշումներով դատավորների աշխատավարձերն ենք բարձրացնում դատախազների աշխատավարձերն ենք բարձրացնում քննիչների աշխատավարձ որտեղ ձեր ասած լավ իրավաբանը ինչ պետք է աշխատի ինքը պետք է կամ քննիչ լինի կամ դատավոր լինի կամ դատախազ լինի կամ ընկերությունում կամ կառավարությունում իրավաբան Մենք ուզում ենք, որ պետական աշխատանքը հնարավորինս գրավիչ լինի լավ մասնագետի համար։ Այ մեր արգելի պարոն Մինասյանի բարձրացած հարցի պրոբլեմներից մեկը այն է, որ մեր այն մասնագետը, որը պիտի գա եւ գիտի հարցը, գիտի դրա լուծման ձևը, ինքը չի ուզում գործ ունենա պետության հետ մի բաց պարճարով, որովհետեւ իր աշխատանքի ժամը արժի X դոլար կամ եվրո կամ դրամ։ Իսկ պետությունը այդքան չի վճարում։ Հələ մի հատ է փորձես պարգևավճարով վճարես, չէ՞, սաղ սոցիալական ցանցերը կգրեն։ Հերթական անգամ պարգևավճար տվեցին 30,000 կամ 200,000 դրամ կամ 500,000 դրամ։ Պետության գրավչությունը պետք է մեծանա։ Մենք խոսում ենք, ասում ենք բանի մասին։ Այ դուք եկաք ձեր ժամ հարգելի ժողովուրդ կոնֆլիկտի մեջ գտնվող երկրի զինվորը 120,000 դրամ աշխատավարձ կստանա։ Հա, այդ լուրջ։ Այդ մենք մտածում էինք, որ այդ որ մեր երկրում զինվորը 120,000 դրամ աշխատավարձ է ստանալու եւ մենք մեր երկրի անվտանգությունը ապահովելու ենք։ Այդ մեր աչքի առաջ է, չէ՞, ոչ մեկ չի ասել, հոպ, մի րոպե, ժողովուրդ, էս ինչ եք անում։ Զինվորին պայմանագրային 120,000 դրամ եք տալիս։ Զինվորին սոված եք պահում։ Այս ամեն ինչը շղթա է։ Եվ այդ շղթան աշխատում է։ Եվ ինչքանով անթամպես մեր հույսը մեր վրա է եղել։ Անվտանգության եւ այլ ոլորտներում։ Մենք ասել ենք, հա լավ, ոչինչ, մեր զինվորը տենց թոկանգնի 100,000, 90,000 դրամ աշխատավարձով, գիտենք, աչքով տալով։ Ամեն ինչ նորմալ է։ Եկել աչքով տալու ժամանակը պարզվել է ուրիշ տեղեր, ուրիշ բաներ են տեղի ունենում, ուրիշ պայմանավորվածություններ կան, եւ ինչ-ինչ գոռացեք, ճղվացեք, մեջտեղից կիսվեք, հարցը այն է, թե դու ով ես որպես պետություն։ Թե դու ով ես որպես պետություն, ասում են խիչ ես տենց ասում, խիչ ես տենց ասում, խիչ ես նենց ասում։ Որտեւ ասելիքի հետևում պետքա ուժ կանգնած լինի, համակարգ, պետությունը որպես ուժ պետքա մի հատ հայտնի պատմություն կա Մանթաշյանի մասին, գիտեք այդ պատմությունը, դե Մանթաշյանը միլիոնատեր մարդ, մի օր նստած բանա մի սրճարանում համեստեղ խաշած ձու ուտելիս առնում, մեկ անցնում է, ասում է Մանթաշյան, այն ժամանակ չգիտեմ ոնց էին դիմում, պարոնով թե ինչով, դուք եք, ասում է, հա, ասում է, բայց ինչ է, ես ձեր սեղանն եմ նայում, սենց մի հատ խաշած ձու եք ուտում, ասում է, հա, ասում է, եղբայր, միլիոնատեր ես, Որդի տասման ռեստորաններում ամբողջ օրը ճոխ մեքենաներով, ռեստորաններով, ճոխ ընթրիկներով ապրում, դու այսինչ, ես խես տենց խեղջ վիճակում։ Ասում է, իրա հետևին Մանթաշյանն է կանգնած, բայց իմ հետևը ով է կանգնած։ Հասկանում եք, այս է ամբողջ խնդիրը։ Ես Հայաստանի Հանրապետության վարչապետ եմ։ Բայց կարևոր է նաև, թե ես ինչ երկրի, որ երկրի վարչապետն եմ։ Եվ այդ երկիր իր գոյության ընթացքում ինչ ուժ է գեներացրել։ Տնտեսական, քաղաքական, ինչ միջազգային հեղինակություն է գեներացրել։ Ես եկել եմ, նստել եմ մեքենայի ղեկին և քշում եմ այդ մեքենան։ Մեկ է Պագրիշկեն վրից թռնում է։
Եվ այլն եւ այդպես շարունակ։ Ինչ կարող ենք մենք անել Հայաստանի պետությունը եւ նրա շահը ունենալ որպես նպատակակետ։ Իրական Հայաստանը, այն Հայաստանը, որ մենք ունենք, դա դարձնել մեր բարձրագույն նպատակ, այդ երկրի հզորացումը։ Տնտեսական, քաղաքական բոլոր առումներով։ Այսօր աշխարհում նույնիսկ մեր երկրից ավելի փոքր երկրներ կան, որ մեր երկրից 10 անգամ ավելի մեծ երկրներից համ տնտեսապես են ավելի հզոր, համ քաղաքականապես են ավելի հզոր, համ ռազմական առումով են ավելի հզոր։ Մենք պետք է հզորացնենք մեր պետությունը, պետություն հզորացնելու ձևը աշխատել եւ պետական բյուջե գեներացնելն է։ Այն մնացածը կներեք։ Ես օրինակ ասենք շատ բան եմ, 1000 ներողություն ես բանը ասելու համար, շատ բարեգործական ծրագրերի նկատմամբ ես բան եմ, շատ սկեպտիկ եմ վերաբերվում։ Որտեվ մարդուն տանում ենք, ասում ենք, վայ, բարեգործություն ենք անում, քեզ համար ուտելիք ենք բերել, շատ լավ է, շատ կերավ, ավարտեց, հետո լավ, մի օր տարանք ուտելիքը տվինք մարդուն, երկու օր տարանք, երեք օր, մի շաբաթ, մի տարի, 5 տարի, 10 տարի։ Ասենք մեր ընկալումն ինչ է, որ մենք սենց մարդիկ են ելնելու, որ սենց նստելու են, ոչի բան չեն անելու, մենք էլ տանելու ենք իրանց կերակրենք։ Պետք է երկիր ունենա կրթական համակարգ, որ կադրեր պատրաստի համպետության համար, համ այդ ընտանիքի համար, որ ինքը կարողանա աշխատի, իր աշխատանքով իր բարեկեցությունը ապահովի։ Էս այն պատկերացրածը։ Լինել Հայաստանում, ապրել Հայաստանում, աշխատել Հայաստանում, հարկեր վճարել Հայաստանում, հարկեր վճարել Հայաստանում, դատապարտել հարկերի չվճարումը։ Մի հատ խոշոր բացահայտում ա եղել, երեկ մի պահ բան, մի սուպերմարկետի, ոչ մեկի մեղության կանխավարկը չխախտենք, հայտնաբերվելա բան, հայտնաբերվելա, որ 4 միլիարդ դրամի հարկ չեն վճարել։ Երեկ մի հատ ռեպորտաժ ընկավ սոցիալական ցանցում, ասիլը բացեմ մեկնաբանությունները նայեմ, ինչ են մեկնաբանում մարդիկ, հա ասում այս սուպերմարկետին բռնել են, որ մյուս սուպերմարկետի գործերը լավ կան, արա սարքեցիք էլի, ես ինչ եկա, ոչ մեկ չի ասում, մի րոպե, մի րոպե, հլը մի րոպե, ոչ մեկ չի ասում։ Այդ իրականությունը չէ, սարքեցին, հա, այս զովքը փակում են, որ բանը Երևան Սիթին ավելի լավ աշխատի, որ Քարֆուրը ավելի լավ աշխատի, եղավ, ձեր ասածնա, այսա դատավարությունը ցույց կտա հրապարակային, ինչի համար է եղել, եւ Հայաստանի մեզ համար կապ չունի, բոլորը պետք է վճարեն հարկերը, եւ հարկերի չվճարումը, այո, պետք է համարժեք պետական արձագանք ստանա։ Հա, առաջիկայում մենք հիմա ընդունել ենք եւ առաջիկայում փուլ բժշկական ապահովագրությունը ընդունելու ենք եւ ներդնելու ենք։ Ժորդ, որ իմանայինք այսքան ակտիվ առնելու, ավելի երկար կնախատեսեինք, բայց անհարմար է, ուղղակի հյուրը արդեն մոտենում է, ես պետք է գնամ։ Եկեք, այ դուք Իսկը բայց արդեն միկրոֆոնը էստեղ վերցրել են։ Ես Ռազմիկ Ավակյան ախնից ճարտարագետ, հարգելի վարչապետ Փաշինյան, նախ խորին շնորհակալություն, որ դուք մեզ այդ առիթը տվել եք, հանդիպենք ձեզ հետ եւ հարցեր տանք։ Իհարկե հարցերը, որ ես ունեի, արդեն երկու հոգիներ ինձ առաջ այդ հարցերը տվեցին, բայց երբ մի կարճ հարց որպես շարունակություն, դուք առաջի անգամ չէ, որ այցելում եք Գերմանիա եւ հանդիպում եք հայ համայնքին Գերմանիայում։ Ինչ տպավորություն ունեք կամ ինչ սպասելիքներ կան, գոնե ինչ եք կարծում, որ ինչ պիտի կատարվի մեր համայնքի կողմից, որ ձեր աշխատանքին չխանգարեն։ Ես համոզված եմ, այն ցածրաձայն մարդիկ, որ իրենց թիվը շատ ավելի շատ է, նրանք ուրախ են եւ հպարտ են ձեր աշխատանքին եւ օժանդակում են, դա ես համոզված եմ դրան։
Տպավորությունների մասին մենակ մի բան կարող եմ ասել, որ ես բոլորից շատ սիրում եմ ու նման հանդիպումները ինձ շատ մեծ էներգիա են տալիս։ Հիմա ես նոր զգացի, որ եկել էի, ճիշտ ասած, երկու օրյա շատ ինտենսիվաց, շատ հոգնած էի, չգիտեմ զգացվում էր թե չէ, բայց հիմա հենց նոր, երբ որ հարցը տալիս եք, զգացի, որ տենց շատ առույգացել եմ ես հանդիպման ընթացքում, ես և դա ամենամեծ տպավորությունն է։ Եվ ես շատ եմ սիրում ես հանդիպումները, բայց առավել սիրում եմ այն, երբ որ բարդ հարցեր են քննարկում, որովհետև այն հարցերը, որ բարձացվում են, որ ու չբարձացվեցին ու կան, պետք է խոսվի դրա մասին ժողովուրդ։ Եվ ինձ համար շատ կարևոր է, որ այդ հարցերը հնչեն բարդ հարցեր, տհաճ հարցեր, սուր հարցեր, որովհետև դա միայն իմ խնդիրը չի, դա մեր բոլորիս խնդիրն է, մենք պետք է հարցերի մեջ խորանանք, հասկանանք, որովհետև ցավոք ամեն ինչ չի, որ հենց այնպես է, ինչպես երևում է առաջին հայացքից, երկրորդ հայացքից էլ է փոխվում, երրորդից է, չորրորդից է, նույնիսկ 100-երորդ հայացքից է փոխվում, և մենք պետք է մի բան արձանագրենք, որ այո, մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, երբ որ աշխարհակարգը փլուզվում է, և մենք պետք է բավարար ճկունություն, արագություն և միտք ունենանք, որպեսզի կարողանանք մեր պետականությունը, ինքնիշխանությունը, անկախությունը պահպանենք։ Սա պետք է լինի մեր գեր նպատակը։ Որովհետև իմ համոզմամբ հային ոչ մի բան ընդհանրապես չի սպառնում, որովհետև հայը կա, եղել է, կմնա ու կշատանա, բայց Հայաստանի պետությանը բան սպառնում է։ Եվ հայկական ներուժը պետք է կենտրոնացվի Հայաստանի Հանրապետությունը, մեր պետությունը ուժեղացնելու, հզորացնելու։ Մեր բյուջեն պետք է տասնապատկվի, մեր ՀՆԱ-ն պետք է տասնապատկվի, մեր քաղաքական, ռազմական, տնտեսական կարողությունները պետք է ավելանան։ Բայց որպեսզի դա տեղի ունենա, մենք պետք է հասկանանք աշխարհի կանոնը և ապրենք կանոններով աշխարհի, հասկանում եք, մենք չենք կարող անընդհատ երթևեկության կանոնները խախտելու տրամաբանությամբ առաջնորդել մեր պետությունը։ Եվ չպետք է դա անենք, ես չեմ ասում, որ մենք հիմա դա անում ենք, բայց սրա մասին պետք է շատ մտածենք, որովհետև այստեղ կան նյուանսներ, ես հիմա շատ բաներով կաշկանդված եմ ուղիղ խոսալու մանավանդ տեսախցիկների առաջ, բայց շատ բաների մասին էլ խոսում եմ։ Որպես տպավորություն շնորհակալ եմ բոլորիցդ ներկայության համար, շնորհակալ եմ այն էներգիայի համար, որ փոխանցեցիք ինձ, և վերջին հարցը տվեք, իսկապես ամոթ է, մարդուն չսպասեցին։ Շատ շնորհակալություն։ Մանտաշյան բիզնես ակումբի Գերմանիայի Մանտաշյան բիզնես ակումբի Մանտաշյան խոսում ենք։ Շատ ուրախ եմ, շնորհակալություն պարոն վարչապետ։ Մեկ հարց, դուք նշեցիք, որ լավ կլինի, որ նաև Գերմանիայից դեպի Հայաստան գնա և կրթությունը, ստեղի գիտելիքները նաև գնա Հայաստան։ Ինչ նպատակներ կա, ինչ զուգահեռ կա Գերմանիայի բիզնեսների համար, թե արտադրամասերի համար, թե ուրիշ ոլորտի բիզնեսների համար ավելորդ զուգահեռ, որ հետաքրքիր լինի Հայաստան գնալու համար։ Ես ձեզ բերեմ մի կոնկրետ օրինակ, որ նաև Գերմանիայի բիզնեսի հետ հանդիպման եմ ասել։ Դուք գիտեք, որ մենք Հայաստանում այսօր ահռելի չափերի կապիտալ ներդրումներ ենք անում, պետական բյուջե, ճանապարհ են կառուցում, դպրոց, մանկապարտեզ, հիվանդանոց և այլը, և բյուջեի կապիտալ ծախսերի մասը անթատ ավելանում է, բայց մենք հիմա տեսնում ենք, որ մեր բիզնեսը, ասենք մենք ոնց ենք դպրոց կառուցում, մրցույթ ենք հայտարարում, և ընկերությունները գալիս են ասում են, մենք կկառուցենք այդ մրցույթը վճարման դիմաց։ Մենք տեսնում ենք, որ մեր բիզնեսը չի հասցնում մեր պետական ծրագրերը իրականացնի։ Օրինակ, եթե Գերմանիայում կան հայկական շինարարական ընկերություններ, ես իրենց կխնդրեմ գան Հայաստանում մրցույթների մասնակցեն, որպեսզի ճանապարհ կառուցեն, դպրոց կառուցեն, մանկապարտեզ կառուցեն, որպեսզի մենք հասցնենք ռազմավարական նշանակության այդ ծրագրերը իրականացնել։ Իհարկե դրա դիմաց նրանք շահույթ են նաև սպանալու։ Սա մի կոնկրետ բան, որը ես նշեցի, բայց ձեր թույլտվությամբ արդեն գնամ, որովհետև ուշանալ չեմ սիրում, որև դա ճիշտ չի։ Շնորհակալություն։